Ամենայն հայոց բանաստեղծ Հովհաննես Թումանյանի թոռնուհու Իրմա Սաֆրազբեկյանի հրավերով Երևանում գտնվող Թումանյանի թանգարանը այցելել ԲՀԿ նախագահ Գագիկ Ծառուկյանը, որպես Թումանյան գերդաստանի մտերիմ եւ ամենայն հայոց բանաստեղծի Հոբելյանին նվիրված միջոցառումների հովանավոր։ Թանգարանում յուրահատուկ օր է։ Ամենայն հայոց բանաստեղծի 150-ամյակի արթիվ Հայաստանում են հավաքվել մեծ լոռեցու ժառանգները, թոռնուհին, ծորները եւ նրանց զավակները։ Միջոցառմանը ներկա Թումանյան գերդաստանի գեղեցիկ սեռի ներկայացուցիչներին Գագիկ Ծառուկյանի անունից նվիրեցին ծաղկե փնջեր։ Թումանյանի կյանքում միշտ եղել են բարեգործներ, ասում է Իրմա Սաֆրազբեկյանը, ավելացնելով, որ մեր ժամանակաշրջանում բարեգործի նվիրական պարտականությունը ստանձնել է Գագիկ Ծառուկյանը։ Նրա ֆինանսական աջակցությամբ էլ ռուսերենով լույս է տեսել Թումանյանի հոբելյանական հատընտիրը։ Հովանավոր է եղել պարոն Ծառուկյանը եւ այս գիրքը ռուսերեն է հրատարակությունը ստվար բավականի հատորը։ Մենք շատ շնորհակալ ենք եւ շատ ուրախ ենք դա բոլորին մենք դա կներկայացնենք։ Պարոն Ծառուկյան, շնորհակալություն եւ շատ արագ դա տպագրվեց։ Այս եւ Թումանյանի գործունեության մասին պատմող մյուս գրքերը Իրմա Սաֆրազբեկյանը նվիրեց Գագիկ Ծառուկյանին։ Տիկին Իրման երախտագիտությամբ է նշում դսեղում Թումանյանի հայրական տունը հիմնովին նորոգելու Գագիկ Ծառուկյանի նախաձեռնությունը։ Հիշեցնենք, փետրվարի 19-ին լրացավ Հովհաննես Թումանյանի 150-ամյակը։ Նախքան այդ հոբելյանական տարվան ընթառաջ, այցելելով դսեղ եւ տեսնելով Թումանյանի տուն-թանգարանի անբարեկարգ ու անմխիթար վիճակը, Գագիկ Ծառուկյանը մեծանուն լոռեցու հոբելյանը հավուր պատշաճի նշելու եւ հյուրերին նրա հարազատ տանը բարձր մակարդակով դիմավորելու համար խոստացել էր կարճ ժամանակ հետո այն հիմնանորոգել։ Դա մեր պատվի խնդիրն է, բարձր մակարդակով մի շաբաթ արդեն աշխատանքներ կսկսեն։ Ձեր սրտով ոնց դու ուզեք, այդպես կանեք։ Ինչ որ պետք է 150-ամյակի կապակցության, որ սազական լինի, արժանի լինի մեր, ասենք դա ազգի մեծի համար, ես պատրաստ եկամ, դա իրականություն դառնա։ Աշխատանքների առաջին փուլը մեկնարկել էր դեռ անցած տարվա հոկտեմբերին։ Գագիկ Ծառուկյանի դսեղ կատարած այցից անմիջապես հետո առաջին փուլում փոխվեց տուն թանգարանի շարքից դուրս եկած եւ այցելուների համար վտանգավոր դարձած աստիճանավանդակը։ Նորոգվեց տանիքը, ներկվեց ու ամբողջությամբ թարմացվեց թանգարանի արտաքին տեսքը, սակայն թանգարանի խնդիրները այդքանով չէին ավարտվում։ Այս ամենին զուգահեռ թանգարանն ուներ առաջնային լուծման մի շարք խնդիրներ։ Փետրվարի 7-ին Գագիկ Ծառուկյան բարեգործական հիմնադրամի ֆինանսավորմամբ մեկնարկեց աշխատանքների երկրորդ փուլը, որին ներգրավվեց մասնագետների 3 խումբ։ Հաշված օրեր հետո շինարարական ու բարեկարգման աշխատանքներն արդեն ավարտվել էին։ Շնորհիվ կատարված հսկայածավալ աշխատանքի ամենայն հայոց բանաստեղծի 150-ամյա հոբելյանին Թումանյանի դսեղի տունն աշխարհին ներկայացավ պատշաճ տեսքով։ Եթե վերանորոգումը չլիներ, ես չգիտեմ, ինչքան զոհեր մենք կարող ենք ունենալ հենց այդ թանգարանում, որովհետև աստիճանները փլվում էին, պատը փլվում էր, շատ վատ վիճակի մեջ էր, եւ ոչ մեկը չի դիմել պարոն Ծառուկյանին։ Ինքը եղել է դսեղում, ինքը դա տեսել է եւ հարցրել է Ռոզային, թե ինչ անեմ ես, այդ կինը այնքան է շշկվել, որ իրեն առաջի անգամ հարցում են, ձեզ բան պետք է, թե չէ։ Թումանյանը մի երևույթ է, որից ամեն ազգի բաժին չի ընկնում։ Նշեցին միջոցառման մասնակիցները, կարևորելով Թումանյանի գրական ժառանգության տարածման ուղված բոլոր նախաձեռնությունները։ Ես նույնպես իմ կողմից շնորհակալություն եմ հայտնում պարոն Ծառուկյանին, որը այսօր ձեռք է մեկնել եւ այս գրքերի մեծ մասը լույս են տեսել նրա հովանավորությամբ։ Եվ հաստատ դա Թումանյանի սրտով է եւ նրա բարի ժպիտը եւ նրա բարի աղոթքներն ու տիեզերական լույսը անպայման կտարածվի յուրաքանչյուրի վրա, որովհետեւ Թումանյանը ինքը սրբություն է։ Մենք պաստորեն ստանում ենք այն աջակցությունը, որ անհրաժեշտ է շատ կարևոր գրքերը այսօր հրապարակ անելու։ Դուք տեսեք, որ պարոն Ծառուկյանի օգնությամբ եւ աջակցությամբ ինչպեսի նոր ժամանակակից պոլիգրաֆիական, ուրեմն մակարդակով արված գիրք է լույս տեսել։ Իրմա Սաֆրազբեկյանը չի թաքցնում հիացմունքը մեծ պապի մեծ գործերի հանրահարչակման ուղված Գագիկ Ծառուկյանի գործունեության նկատմամբ։ Ամեն ինչ վերանորոգվեց այնտեղ։ Այնտեղ բանի այդ վերանորոգվեց սպորտային դպրոցը, օրինակ։ Դա շատ մեծ բան էր։ Ծառը տուն եղավ եւ դա կատարվեց ուղղակի 2-3 օրվա ընթացքում։ Ոչ մի խնդրանք, ոչ մի դիմում գրել եւ այլն։ Դա շատ, իհարկե, շատ մեծ բարեգործություն է։ Ես կարծում եմ, որ եթե մարդը շարունակում է բարեգործությունը, դա կնշանակի, որ նա մեր տան արդեն անդամ է դառնում, գիտեք, այդպես Թումանյանի մոդելը էր այդպես։
Թումանյանի ժառանգները մեծ կազմով վերջին անգամ մեծ պապի 100-ամյակին էին հավաքվել հայրենիքում։ Թումանյանի ծորները ապրելով տարբեր երկրներում Իրմա Սաֆրազբեկյանից են լսել Գագիկ Ծառուկյանի ձեռնարկների մասին։ Գագիկ Ծառուկյանի դեպքում մենք ունենք այդպես լավ օրինակ, որ չի մոռանում եւ իր բարեկործությամբ օգնում է լավ պահպանել ավանդույթները, օգնում է կազմակերպել այսպիսի միջոցառումներ, ես գիտեմ, որ դսեղում էլ բավականին մեծ գործ է արվել Գագիկ Ծառուկյան բարեգործական ֆոնդի կողմից։ Ես գիտեմ, որ Գագիկ Ծառուկյանը շատ բան է անում, որպեսզի Թումանյանի անունը միշտ բարձր հնչի, իսկ նրա թողած հսկայական ժառանգությունը ճիշտ ներկայացվի աշխարհին։ Ազգի մշակույթին ու գրականությանն այդքան մեծ ուշադրություն դարձնող մարդիկ արժանի են խոր երախտագիտության։ Իհարկե, պարոն Ծառուկյանն իր ակտիվ գործունեությամբ նպաստում է Թումանյանի գրական ժառանգության հանրահռչակմանը։ Բոլոր ժամանակներում էլ եղել են մեկենասներ, որոնք օգնել են ձևավորել ազգի դիմագիծը, եւ չմոռանանք, որ ժամանակին հենց մեկենասներն էին օգնում Թումանյանին հրապարակել նրա գրքերը։ Պիտի սերունդները շնորհակալություն հայտնեն անշուշտ բոլոր այն նվիրյալներին, որոնք աջակցում են հարահրճակման եւ պահպանման գործին, այս դեպքում Թումանյանի կյանքի գործունեության ամբողջ շղթայի հարատեվման պահպանմանը։ Խորհրդանշական հավաքի մասնակիցները թանգարանին նվիրեցին նոր ցուցանմուշ՝ Թումանյանի ձեռագիրը։ Դա նամակ է ուղված դստերը, երեքամյա Սեդա Թումանյանին։ Ահարոն Հայրապետյան, Մհեր Կիրակոսյան, Ալեքսանդր Կիրոյան, Էպիկենտրոն։